Այսօր լրագրողներից մեկը հարց տվեց ինձ, ասում է, ենթադրենք, ինչ որ մարդիկ հայտարարություններով ջուր են լցնում հանրապետականի ջրաղացին, ասում եմ, հանրապետականը ջրաղաց պետք է ունենա, որ մեկն է ջուր լցնի իր ջրաղացին։ Հանրապետականը ջրաղաց, նույնիսկ կոֆե աղաց չունի, այն հանրապետական նույնիսկ այն սև բիբարը, որ ապում են, որ նույնիսկ դրանից չունի։ Փաշինյանի վկաներին ուզում խորհուրդ տալ այլ կուսակցությունների ներկայացուցիչներ Փաշինյանի վկաներին, որ մեր գաղափարական պայքարը Փաշինյանի եւ նրա թիմի հետ է, եւ կոնկրետ Փաշինյանի, եւ խորհուրդ կտամ ոտի տակ չընկնել։ Իմ պայքարը իրաց պապայի հետ է քաղաքական, իրաց քաղաքական կուրքի հետ է, այլ ոչ թե օրը 6 անգամ կարծիք փոխող որոշ քաղաքական դամբուլիզմի ներկայացուցիչների հետ։ Ես ոչ չփորձեք ոտնել մեր հետ ու գնահատականներ հնչեցնել հանրապետականի վերաբերյալ։ Մոռացել եք ոնց էիք հետ կանգնում հանրապետականի դռների տակ։ Ես լինելու եմ ընտրվելու դեպքում ձեր դարդ ու ցավի, ձեր պրոբլեմների ներկայացնողը պարլամենտում։ Օր ու արև չեմ տալու կառավարությանը։ Ես կառավարության հետ որևէ անձնական խնդիր չունեմ։ Ես լինելու եմ ձեր յուրաքանչյուրի դեսպանը պարլամենտում ու բարձրաձայնելու եմ ամենացավոտ հարցերը եւ հետեւելու եմ, որպեսզի կառավարությունն ու Փաշինյանը իրենց յուրաքանչյուր խոստացած անեն։ Ինչպես հետեւողականից 7 ամսվա ընթացքում եմ քննադատել ու հիշեցնել, որ ինքը ինչա խոստացել ու ինչա պարտական ժողովրդին, նույնը անելու եմ պարլամենտում։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը խոստացավ, որ ռեյտինգային համակարգը ոչ թե խոստացավ, կառավարության ծրագրի մեջ ամրագրված է, կարդացեք Մայիսի 8-ի ծրագիրը, ռեյտինգային համակարգը վերացնել, վերացրեց, չվերացրեց, հետևաբար մենք ունենալու ենք անարդար խորհրդարան, դե համարել պիտի 2 տարի, ինչի պիտի անարդար խորհրդարան 5 տարի իշխեց երկրում, նոր սահմանադրություն, նոր խորհրդարան, եւ վերադարձ այն սկզբունքներին, որի ջատագովը եղել է Նիկոլ Փաշինյանը ինքը, այն ուժերը, որոնք տեսնում են, որ իրենք կարող են հայտնվեն Լուսանսկում, խորհրդարանական ընտրությունների Լուսանսկում, սկսել են հայտարարել, որ այս խորհրդարանը տարուկես ժամկետ ունի, 2 տարի ժամկետ ունի, բայց իրանք ով են, որ որոշեն խորհրդարանը ինչքան ժամկետ ունի։ Ես ընդհանրապես վերջին օրերին անկեղծ ասած լավ չեմ հասկանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանության ներկայացուցիչների ակտիվությունը։ Ես պարոն Սահակյանին հորդորում եմ, որ կարգի հրավիրի իր կառավարության ներկայացուցիչներին եւ իրանց ուղարկի իրանց աշխատանքով զբաղվելու։ Եվ իրենք առիթ անառիթ իրանց մեկնաբանություններով թող չհասկացա, որ Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակը օրը մեջ իմ ասածի վերաբերյալ մեկնաբանություն է տալիս, այ քեզ բան։ Բա պատկերացնում եք իմ մամուլի խոսնակը Ղարաբաղի հայտնի եւ անհայտ իրադարձությունների վերաբերյալ մեկնաբանություններ տա, դուք հասկանում եք դրա հետևանքը եւ արդյունքը ինչ կլինի։ Սթափվեք հարգելիներս եւ զբաղվեք ձեր աշխատանքով։ Իհարկե այն ինչ որ տեղի ունեցեց, ձեզ հետ կքննարկեմ ես անպայման, բայց ընտրություններից հետո։ Անպայման կքննարկեմ, իսկ մինչ այդ ասում եմ, զբաղվեք ձեր գործով։ Մարդ կա, որ վատանում է պարբերաբար, մատ է թափ տալիս մեզ վրա, հաթաթաներ է տալիս, արմատախիլ անելու կոչեր է անում։ Հարգելիս, չփորձես վախեցնել հանրապետականներին, այս մարդիկ վախեցողը չեն։ Մեր հետևը կանգնած մարդիկ վախեցողը չեն։ Մեր կուսակցությունը սովետական գուլագից չի վախեցել։ Մեր կուսակցությունը Արցախյան ճակատամարտի առաջի օրերին խրամատ փորելուց չի վախեցել։ Մեր կուսակցությունը պետականության վերականգնման առաջի տարվանից պատասխանատվությունից չի վախեցել։ Քեզանից էլ չենք վախենալու։